de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Հայաստանում 2023 թվականի 11 ամիսների ընթացքում թմրամիջոցների ապօրինի շրջանառության բացահայտված դեպքերն աճել են 2.5 անգամ։ Ներքին գործերի նախարարության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը ներկայացվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ընդհանուր առմամբ հաշվետու ժամանակահատվածում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերման թիվն աճել է 2354-ով։ Արձանագրվել է նաև համացանցի միջոցով իրականացվող թմրամիջոցների անօրինական շրջանառության 465 դեպք, որոնցից 126-ը իրացման դեպքեր են, իսկ 339-ը ձեռքբերման։ Հայտնաբերվել է թմրամիջոցների վաճառքով զբաղվող համացանցային 650 խանութ և 35 ալիք։ Վերջին 38 օրերի ընթացքում հանրապետության միջպետական և հանրապետական ավտոճանապարհներին իրականացվել է ուժեղացված ծառայություն։ Պատահարների թիվը նշված ժամանակահատվածում նվազել է 396-ով, զոհերի թիվը 17-ով։ Կոռուպցիոն գործի շրջանակում Մարմավիր քրեակատարողական հիմնարկի պաշտոնյա է ձերբակալվել։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ ձերբակալվել է քրեակատարողական բժշկության կենտրոնի ստորաբաժանման ղեկավար Գևորգ Գեժոյանը։ Հակակոռուպցիոն դատարանում տեղի է ունեցել Ռոբերտ Քոչարյանի որդու Սեդրակ Քոչարյանի և նրա կնոջ ապօրինի գույքի բռնագանձման հայցով նիստը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքում գտնվող Հանգստյան տուն, Երևանի Թումանյան փողոցում գտնվող շինություն, Պարոնյան 8 շենքի 2 կայանատեղի և 6 տարածք, նաև Հյուսիսային Բողոտայում բնակարան քանակերում շինություններ, կայանատեղիներ, մեքենաներ, մասնակցություններ տարբեր ընկերություններում, Տանզանիայում գրանցված ընկերության 37%-ը։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը կշարունակի մնալ կալանավորված։ Հակակոռուպցիոն դատարանը դատավոր Վահե Դոլմազյանի նախագահությամբ մերժել է Տոնոյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումն առավել մեղմ խափանման միջոցով փոխարինելու մասին միջնորդությունը։ Նախկին նախարարը մեղադրվում է անորակ հրթիռների գործով։ 3 օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արմավիր քաղաքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ փողոցի շենքերից մեկում գտնվող ավտոտնակում տղամարդու կախված դիկա։ Ոստիկաններն ու քնիչները նշված ավտոտնակի տանիքից պարաներով կախված վիճակում հայտնաբերել են Արմավիրի մարզի 50-ամյա բնակչի դին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Մահացածն աշխատում էր ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզի Էջմիածնի բաժնում։ 3 բարեկային ծառայության աշխատակիցներ Նարագածոտնի և Կոտայքի մարզերի հատման վայրում ծառայություն կատարելիս Խնձորի այգիների մոտ հայտնաբերել են կասկածելի արկղ։ Բարեկները սահմանազատել են տարածքը, իսկ ժամանած սակրավորները վնասազերծել են ականներով լի արկղը և տեղափոխել անվտանգ վայր։ Հունվարի 6-ի ուշ երեկոյան մայրաքաղաքի Քաջազնունում փողոցում կատարված խուլիգանության և հնչածկրակոսների մասին ստանալով տեղեկություն, շտաբ դեպքի վայր մեկնեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության և կենտրոնական բաժնի քրեական հետախույզները։ Նրանց միացան նաև մայրաքաղաքի պարեկներ ու հատուկ նշանակության գումարտակի ծառայողներ։ Ըստ տեղեկության օֆիսային տարածքում 5-6 հոգի վիճաբանել էին, հայհոյել, խաթարել քաղաքացիների անդորը, իսկ նրանցից մեկն էլ մոտը եղած ատրճանակով մի քանի անգամ կրակել էր օդ։ Ժամը 23:30-ին խուլիգանություն կատարելու և ապօրինի զենք կրելու կասկածանքով հենց Քաջազնունու փողոցում ձերբակալվեցին և ոստիկանության կենտրոնական բաժին տեղափոխվեցին 44, 35, 22, 46 և 18 տարեկան տղամարդիկ, որոնցից առաջինը ըստ տեղեկության կրակողներ։ Պարզվեց, որ նրանց միջև ոչ մի վեճ էլ չի ծագել։ Պարզապես գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, տղամարդիկ մայրաքաղաքի կենտրոնում սկսել են բարձր հայհոյել ու կրակել։ Փաստի արդիվ կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձեռնարկվում են միջոցառումներ ատրճանակը հայտնաբերելու և դեպքի բոլոր հանգամանքները արձելու ուղությամբ։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով հունվարի 9-ից 3-ը Արմավիր քաղաքի Երևանյան փողոցում հայտնաբերել, ձերբակալել ու բաժին են տեղափոխել 26-ամյա մի երիտասարդի։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մեթամֆետամինով ու մարիխուանայով 2 փաթեթ։ Արմավիրցի երիտասարդի հայտնածով մեթամֆետամինը ձեռքեր բերել Telegram-ով, իսկ կանեփը քաղել էր վայրաշտփերից։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 26-ամյա երիտասարդի տան զննությամբ հայտնաբերվել են մարիխուանայով կաթուցիչներ։ Հանգամանքները նախաքնության պարզվում են։
Հունվարի 8-ին ժամը 11:08-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն թիվ 12 պոլիկլինիկա փակբաժնետիրական ընկերությունից հաղորդում է ստացվել, որ գլխի և դաստակի վերքերով բուժօգնության է դիմել 42-ամյա տղամարդ։ Ժամը 11:33-ին Միքայելյան բժշկական կենտրոնից է հաղորդում ստացվել, շտապօգնության խումբը կտրաստակած վերքերով բուժօգնության էր տեղափոխել 31 և 56 տարեկան երկու տղամարդու։ Ոստիկանության Նոր Նորքի բաժնի և Ավանի բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ծառավաղ Յուրի փողոցի սուպերմարկետներից մեկի մոտ ավտոկայանատեղիում մեքենա կայանելու շուրջ վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված 31-ամյա և 56-ամյա տղամարդիկ ձեռքերով և ոտքերով հարվածներ էին հասցրել սուպերմարկետի 42-ամյա աշխատակցին, նայել կտրող ծակող գործիքով հարվածներ էր հասցրել նրանց։ 42-ամյա տղամարդը ձերբակալվել է, նաև կազմվածպասաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Սոցիալական ցանցերում, հատկապես օնլայն ծանոթությունների համար նախատեսված Tinder հավելվածում ակտիվորեն տարածվում է խարդախությամբ գումար հափշտակելու նոր եղանակ, որի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն այժմ քննում է համակարգչային տեխնիկայի կիրառմամբ խաբեությամբ գումար հափշտակելու հատկանիշներով նախաձեռնված 100-ից ավելի քրեական վարույթ։ Սոցիալական ցանցերով երիտասարդները ծանոթություն են հաստատում հիմնականում ազգությամբ ռուս ներկայացած կանանց աղջիկների հետ, ովքեր խոսակցության ընթացքում համաձայնության են գալիս մեր տուժողների հետ, մեր քաղաքացիների հետ հանդիպման շուրջ։ Նամակագրությամբ իրենց հետ արդեն իսկ որոշակի մտերմություն հաստատած Հայաստանի Հանրապետության քաղաքացի տարբեր տարիքի տղամարդկանց ռուս ներկայացող կանայք ու աղջիկները մասնավորապես առաջարկում են օնլայն տարբերակով գնել ներկայացման տոմսեր ու միասին գնալ թատրոն, և դրա համար ուղարկվում է թատրոնի նախընտրելի ներկայացման հղումը, որի տոմսերը անհրաժեշտ է գնել, որպես կանոն այդ հղումները ստեղծված են ֆիշինգային կայքերի վրա, այնտեղ կեղծ վճարային համակարգեր է տեղադրված։ 2023-ի կեսերից բազմաթիվ քաղաքացիներ, ուշադրություն չդարձնելով ստացած հղմանը և մուտք գործելով այնտեղ տոմսի ձեռքբերման համար վճարում կատարելու նպատակով լրացրել են իրենց բանկային քարտի համարը, ժամկետը, ինչպես նաև քարտի ետևում առկա եռանիշ CVV կոդը։ Կատարում են վճարում, ստանում են 3D Secure ծածկագիրը, դա ևս լրացնում են, որից հետո արդեն թատրոնի տոմսի համար կատարված վճարումը, նախատեսված վճարումը փոխանցվում է երրորդ կողմի այս պահին դեռևս քննության չպարզված վճարային համակարգերի վրա, այդ կերպ հափշտակվում է։ Եվ քանի որ Հայաստանում ներկայացման տոմսերի արժեքը մեծ չէ, ու որպես հիմնական գին է նշվում 9000 դրամը, խարդախության հեղինակները մշակել են ավելի մեծ գումար հափշտակելու մեխանիզմ։ Վճարումն արդեն իսկ կատարած անձին նախ ծանուցվում է, թե գումարի փոխանցումը մերժվել է, ապա վերջինիս խնդրում են կապ հաստատել տոմսերի ձեռքբերման կայքի սպասարկման բաժնի հետ։ Ովքեր սկսում են հարցուփորձ անել, արդյոք գումար կա քարտին, որքան կա գումար, երբ որ հաջողվում է իմանալ քարտի եղած բալանսի քանակը, հաջորդիս պահին ասում են, որ մի հատ է փորձեք վճարում կատարելը, բայց արդեն իսկ նախապես հանցավորը վճարման արժեքի չափը ոչ թե թողնում է 9000 դրամ կամ 2000 դրամ, այլ նշում է ամբողջ գումարի չափը, որը որ հաջողվել է իմանալ մեր քաղաքացուց։ Արդյունքում հափշտակվում է ոչ միայն որպես տոմսի արժեք նշված, այլ քարտապանի հաշվին եղած ամբողջ գումարը։ Նաև լինում են դեպքեր, երբ որ քարտը կծվում է մեկ այլ ինչ-որ վճարային համակարգի առաջինիս գործարքով, որը որ արտոնում է մեր դժողը, իսկ դրանից հետո արդեն քարմուր կծված է համակարգին 3D Secure Code երկրորդ գործարքն չի պահանջում, ու քարտի վրա ինչքան գումար կա, հանգիստ հափշտակվում է։ Օգտվելով նաև այն հանգամանքից, որ Հայաստանում գործող որոշ թատրոններ պաշտոնական էջ չունեն, քննությամբ ինքնությունները դեռևս չպարզված անձին կստեղծում են նաև այդ թատրոնների անուններով կեղծ կայքեր, հիշյալ կայքերի հղումները սակայն պարբերաբար փոփոխվում են։ Այս հանցատեսակը կլասիկ ֆիշինգային հարձակման օրինակ է, որտեղ օգտագործվում են կայքերի նմանակ կայքեր, առաջնահերթ պետք է ուշադրություն դարձվել հղումներին, այն դոմենային անվանումներ, որտեղ որ մուտք է գործում, այսինքն եթե ցանկանում եք տոմսարկղերը միս տոմս ձեռքերը, կանկախ նրանց, որ ինտերֆեյսը հնարավորը մինչև 90%, 99% նույն ինտերֆեյսը լինի, նույն հղումներով և այլն տեղադրած, հղումները ֆիշինգային սայթերի դեպքում լինում են ուրիշ։
Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն քաղաքացիներին հորդորում է տոմսեր ձեռք բերել բացառապես թատրոնների պաշտոնական էջերից, օգտվել ոչ թե երրորդ անձի կողմից ուղարկված, այլ վստահելի վճարային ծառայություններից։ Քնչական ու վարութային գործողություններ են իրականացվում հափշտակված գումարների ստացման ուղղությունները պարզելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունում ստացված տվյալների հիման վրա իրականացված հսկողական աշխատանքների ընթացքում Պեքարաֆային Մաքսատուն վարչության մեղրի Մաքսային կետբաժնում Մաքսային հսկողության են ենթարկվել արտահանում Մաքսային ընթացակարգով հայտարարագրված ապրանքները եւ գիծ փաստաթղթերը։ Կոմիտեի ներքին անվտանգության վարչության աշխատակիցների մոտ արտահանվող ապրանքների տեսազնման արդյունքում հիմնավոր կասկած է առաջացել, որ 3 բեռնատարով արտահանվող ապրանքները հանդիսանում են մետաղյա ջարդոն, որի արտահանումը Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների դեպի Եվրասիական տնտեսական միության երկրներ տեղափոխման եւ երրորդ երկրներ արտահանման ժամանակավոր արգեր կիրառելու մասին որոշմամբ արգելված է։ Շուրջ 66 տոննա մետաղյա ջարդոնի արտահանման փորձը կանխվել է։ Արտահանվող ապրանքների նկատմամբ նշանակվել է կրկնակի փորձաքննություն։ Պարզվել է, որ արտահանվող ապրանքները պիտանի չեն հետագա նպատակային նշանակության օգտագործման համար։ Դեպքի արդիվ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն եւ նյութեր նուղարկվել են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, քրեաիրավական գնահատական տալու եւ հետագա ընթացքը օրենքով սահմանված կարգով ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Ճամբարակի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն թմրամոլության վերաբերյալ։ Ըստ տեղեկության Գեղարքունիքի մարզի Դրախտի գյուղի բնակիչ 28-ամյա երիտասարդը ամանորից օրեր առաջ գնացել է 29-ամյա համագյուղացու տուն, որտեղ գտնվել է նաև նրա 43-ամյա հարևանուհին։ Այստեղ 28-ամյա երիտասարդը թղթեփաթեթից վերցրել է մարիխուանա, չորացրել վառարանի վրա, լցրել պլաստիկ շշի մեջ, օգտագործել անձամբ եւ հյուրասիրել ներկաներին։ Նմանատիպ մի դեպք էլ եղել է արդեն հունվարի սկզբին։ Այս անգամ հարևանուհու հայրական չբնակ Կեցվաստանը նույնքերպ թմրանյութն օգտագործելուց հետո 28-ամյա երիտասարդը հյուրասիրել է մյուս երկուսին։ Թմրանյութի հետքերով շշերը գտնվել են կնոջ հայրական տանը։ Հունվարի 5-ին դեպքի արդիվ Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 353-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ 28 և 29 տարեկան տղամարդիկ հայտնաբերվել և ներկայացվել են նախաքննական մարմին, որտեղ հյուրասիրող երիտասարդը ձերբակալվել է, ապա կալանավորվել։ Հանգամանքները պարզվում են։ Հունվարի 8-ին ոստիկանության վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հաղորդում տվեց, որ դեկտեմբերի 20-ից մինչև հունվարի 6-ն ընկած ժամանակահատվածում Արմավիրի մարզի Գայգյուղում գտնվող Հանգուցյալ հոր հողամասից գողացել են բետոնե 4 պանել։ Օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, իրականացրեց համապատասխան գործողություններ, իսկ վաղարշապատի քրեական հետախույզներն էլ նույն օրը պարզեցին, որ պանելները գողացել է Գայգյուղի բնակիչ 68-ամյա մի տղամարդ։ Նա ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ էլ բացատրական աշխատանքից հետո խոստովանեց արարքը։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 64 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 15 պատահար, 24 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։